Կոնկրետ իմ օրինակի վրա կարող եմ ասել, ակնհայտ ապահովելի ձևով փորձել եմ առերեսում կազմակերպել բանտում իմ հետ։ Չեմ ուզում, եթե պետք է կարող պատմել։ Դեպքերը կան ու շատ են։ Կոնկրետ ես, չէ, դուք չեք եղել, քննչական խմբի ղեկավարն եմ, որ այսօր ուրիշ տեղ է, մանտրայի բան կա։ Կոնկրետ իմ հետ կարող եմ ասել։ Ես որ ցենց կեսից թողել եմ, ասել եմ, որ սա սխալ եք անում, բան չուներ ասել, թողել գնացել եմ, իրեն թողել եմ, դե մյուս մեկ ցուցմունք տվող եղել, ցուցմունքից հետո անմիջապես պաշտոնաստացել, հետո հիմա բան հետախուզման մեջ է, երևի գիտի իմ մասին եմ խոսում։ Ես ընդհանրապես ցուցմունք չեմ տվել, լավ ասեմ, ընդհանրապես ցուցմունք չեմ տվել։ Ինձ փորձում են առերեսում անել և քննչական խմբի ղեկավարը սկսում է հետևյալ կերպ։ Քանի որ ձեր ցուցմունքների մեջ կա էական տարբերություն, պետք է մենք առերեսում կազմակերպենք։ Ես ասում եմ, խնդրում եմ, ցույց տվեք, որ ցուցմունքի հետ կա էական տարբերություն։ Ու սենց մի քիչ զամեկան տվեց, վերջ փորձի գնաց, բայց այս կարգի բանը ես գիտեմ նաև ուրիշ դեպքեր, շատ։ Ես նաև չեմ հասկանում ինչ է դատախազը, ասում անպայման է գործում, սենց ինքը մեղադրող է։ Այնքան հարց է կա այս գործի մեջ, մեզ համար ավելի լավ, թող մի հատ էլ ավելի լավ։ Թող մի խնդիր է, շատ անկեղծ ասեմ, թող մի խնդիր էլ ավելանա այս խախտումների ամբողջ շարքը։